Weil es ist halt gerne kurz und gerne, und auch das nennt es noch ein bisschen, wenn ja Mama ist darum. Mit Hühner als Papa eine Sorterin, wo gehen wir an, ist er, wo er ist so, dass gepaart mit der Inches-Pass-Mohäs-Tanne, hier war sehr gesandt, war kann ihn, Spitakarne, die darum, hier hat auch andere Dana, Amen, Nischani, Naranzi. Schnackarzum, Naranzi, Naranzi. Եվ այսպես տարին մեկնարկում է հետաքրքիր նոր էներգիաներով մինչ անդրադառնալ Հայաստանին եւ տեղանքային քաղաքական այսպես կարճ պրոգնոզին կուզեի ներկայացնել տարվա ընդհանրապես խորհուրդը ինչու ներկայանում ուրեմն հունվարի 25-ին նորալուսնոյ մեկնարկով կսկսի սպիտակ արնետի տոտեմի իշխանությունը որը կտևի մինչեւ 2021 թվականի փետրվարի 11-ը հետաքրքիր զուգադիպություն ունենք եւ նույն տրադիցիաներով կարծես գնա եւ հայկական եվրոպական աստիճանական ուժը եւ արևելյան ինչու՞ն է կանոն ապա շատ ուրեմն նյութերից ինֆորմացիոն դաշտերից կարող եք լսել որ ոսկե արնետի տարին է քանի որ այո սպիտակ մետաղյա արնետն է եւ մեկնարկում է նոր զոդիակային փուլ արևելյան տրադիցիա, այսինքն նոր 12 ամյա զոդիակային դաշտ է սկսում, առաջին նշանը հենց արնետն է մեկնարկում եւ վերջացնում է խոզի տարով։ Մենք այժմ պատրաստվում ենք ճանապարհել խոզի տոտեմին եւ սկսել նոր 12 ամյա փուլ։ Կարևոր է նրանով, որ սկսվում է մեր մոտ նաեւ Սատուրնի տարին։ Սատուրնը միշտ նոր փոփոխությունների, հզոր կարմիկական էներգիա կրող, բավական ծանր եւ ուժեղ էներգիաներ է իր մեջ ներառում եւ ղեկավարում է զոդիակի նշանից այծեղջուրին եւ ջրհոսին։ Մենք Հայաստանով գտնվում ենք երկուերակի նշանի տակ այս հատվածով եւ կրում ենք այն ամենը, ինչ սովորաբար հատուկ է երկուերակին։ Երկուերակ Սատուրն հարաբերությունները մի փոքր ավելի լարված են ըստ աստղաբանական տեսանկյունի, սակայն հնարավորությունների դաշտը նույնպես մեծանում է, այսինքն նախկինի հնարավոր բոլոր տեսակ էներգիաների ազատում։ Այն ամենը, ինչ գտնվել է ստվերի մեջ կամ դեռ չի բացահայտվել, դրանց ամբողջ վերջնական բացահայտումը մենք կտեսնենք 2020 թվականին։ Շմորանակ նաև որ տարին 2020 կրկնվող նումերոլոգիական հզոր էներգիա ունի եւ սա նույնպես ցույց է տալիս որ նոր թափ է սկսել, այսինքն 2019-ը եթե 9-ով վերջանում է, ապա 2020-ով 0-ն որպես մետաֆիզիկական տեսանկյունից դիտարկենք ամենամեծ թիվը իր մեջ ներառում է այն ամբողջ նորությունը եւ թարմ հզոր էներգիան, որը մենք արդեն կզգանք 2020 թվականի հունվարի 25-ից սկսած։ Հետևաբար այն ամենը, ինչ ծածկված է եղել, ինչ խիստ շղարշի քողի տակ է եղել, կբացահայտվեն։ Այս առումով քաղաքական վերադասավորումները նույնպես իրենց շարունակական բնույթը կունենան։ Ոչ միայն Հայաստանում, այլ նաև գլոբալ դաշտում։ Սպասվում են ինչ-որ ցնցումներ քաղաքական դաշտում։ Կտրուկ ցնցումներ այսպես որպես այդպեսին չեն սպասվում, սակայն մենք ունենք հետաքրքիր զուգադիպություն կապված խավարումների հետ, հատկապես լուսնի խավարումների հետ, որոնք այս տարի շատ ավելի շատ են, քան սովորաբար։ Եթե արևի խավարումները տարվա մեջ երկու անգամ դա բարբերաբար բնույթ է կրում, ապա լուսնի խավարումները 4 են, այսինքն մենք ընդհանուր առմամբ ունենք 6 խավարում, որը շատ մեծ ազդեցություն ունի Սատուրնի էներգիաների վերադասավորման եւ անկանխատեսելի տրանսֆորմացիաների հետ։ Այդ դատաներին մենք կարող ենք անդրադառնալ այդ շրջանով, հա, միգուցե քաղաքական դաշտով այսքանով բավարարվենք։ Ես կսեմ այն կարևոր պերիոդներից, շրջաններից, երբ խավարումներն են տեղի ունենալու եւ այսպես կոչված միջանցքներ են բացվում, խավարման միջանցքներ, կարիդորզատմենի։ Սրանք շատ կարևոր են այդ փոփոխությունները զգալու համար եւ այսպես առաջի կարևոր դատան, որ կարող ենք նշել ժամանակաշրջանը, դա 2019 թվականի դեկտեմբերի 26-ից սկսած մինչեւ 2020 թվականի հունվարի 10-ը ընկած ժամանակահատվածն է, որը շատ կարևոր վերադասավորումների մեծ էներգիա է կրում։ Գլոբալ առումով դա կարող է տեղի ունենալ եւ կատաստրոֆաների եւ փոփոխությունների հետ եւ նաեւ որոշակի հեղաշրջման տենդենցիաների մեծացման շարունակական բնույթի հետ։
Երկրորդը, որը կրկնակի այսպես միջանցքի խավարումների եւ կրկնակի ուժը ձեռբերում, դա հունիսի 5-ից մինչեւ հուլիսի 5-ը ընկած ժամանակահատվածն 2020 թվականի, այսպես մեկ ամսվա ընթացքում շատ հզոր դաշտեր կբացվեն, բոլորիս համար էլ շատ հետաքրքիր է, թե ինչպիսի արդյունք կլինի այստեղ կանխատեսում հստակեցում դնելը շատ սխալ կլինի մեր կողմից։ Եվ երկրորդ խավարումների այսպիսի միջանցքը դա 30 նոյեմբերի մինչև 14 դեկտեմբերի 2020 թվականի այս հատվածն է, որը կիեզրափակի ամբողջ տարվա այդ մեծ ցնցումների պերիոդները։ Սանք շատ կարևոր են։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարող եմ նշել խավարումների օրերը, դատաները, որոնք ամեն դեպքում բոլորի վրա ազդեցություն ունեն։ Այս կարիդորների ազդեցությունը շրջանների, դրանք վերաբերվում են բոլոր նշաններին, անխտիր իրենց կառուցվածքի, իրենց անհատական քարտեզից ելնելով։ Մեկի մոտ դա պասիվություն կարող է զգալ, միգուցե ինչ-որ տխուր տրամադրություններ, որոնք անելանելի իրավիճակի պատրանք, դրանք բոլորը վերադասավորումն են։ Մի քանիսի մոտ դրանք ակտիվ գործելու ցանկություն կարող է առաջանալ, մի խոսքով այն ամենը, որ պետք է ձեզ այդ կոմֆորտ վիճակից հանի եւ նորի մեջ մտցնի։ Այսինքն դա նաեւ հնարավորության պատուհան է, այսպես մեծ, այո, մեծ հնարավորությունների եւ հնարավորինս արագ ձերբազատվելու այն ամեն ինչը, որ հին է եւ վերապրած է։ Այսպես ասած, կարմիկական պատուհների արդյունքը մենք տեսնելու ենք 2020 թվականի մեջ, ավելի շատ ուժեղ, քան սովորաբար էր։ Դա միշտ տեղի ունենում, բայց ամփոփող առումով, այո, շատ աննախադեպ հզոր տարի է սպասվում եւ դա մեծ հզոր պլատֆորմ է ստեղծում 2021 թվականի համար։ Մենք ավելի մեծ էներգիայով եւ սպասումով կսպասենք 2021 թվականի հզոր փոփոխություններին։ Սա նույնպես շատ կարևոր է եւ այսպես խավարումների մի փոքր անդրադառնանք, որոնք կարևոր են բոլորիս համար։ Լուսնի կիսաստվերային խավարումներն են բոլորը։ Առաջինն է դա տեղի կունենա հունվարի 10-ին 2020 թվականին, դա նույնպես իր կարևոր մեսիջը ունի, որովհետեւ պատրաստում են նոր տարվա տոտեմի գալիք ամրապնդմանը, ներկայացմանը մինչև հունվարի 25-ը, հա։ Երկրորդը հունիսի 5-ին, հուլիսի 5-ին նույնպես լուսնի եւ նոյեմբերի 30-ին լուսնի խավարումները կավարտվեն։ Արևինը դա 21 հունիսի եւ 14 դեկտեմբերի։ Այս դատաները շատ կարևոր են բոլորիս համար, քանի որ այն ստրեսային, նույնիսկ դեպրեսային իրավիճակները անմիջականորեն կապված են խավարումների առաջացման եւ մարման հետ։ 7 օր առաջ եւ 7 օր հետո տվյալ դատաներից նույնպես դրանց ազդեցությունը շատ ակտուալ է։ Հետևաբար ոչ բացասական, ոչ դրական։ Ուղղակի դրանք խիստ փոփոխություններ են, իսկ շատերը ուղղակի փոփոխությունը կարող են ընկալել բացասական, այսինքն էներգիաների մեծ հոսք է, մարդը դժվար է ազատվում իրեն համար հարազատ դառած էներգիաներից, նույնիսկ եթե դա տհաճ լինի, եւ շատերը հակված են դա բացասական ընկալել, այսինքն յուրաքանչյուր ինդիվիդուումի մեջ դա գործելու է այնպես, ինչպեսին որ նա ցանկանա, ինչպեսի էներգիա կներդնի, ներքին էներգիան, բացական էներգիա, որպես այդպեսին գոյություն չունի։ Ուղղակի վերադասավորումները այնպեսին են, որ պետք է արագ ազատվել այդ հին կարծրացած իրավիճակներից։ Եթե չեղավ, դա կոպիտ ասած տիպողաբար կանի տեզերքը, որովհետև պետք է պատրաստել նոր կյանքի։ Դրա համար շատ շատերի համար դա կարող է նեգատիվ հնչել, կամ նույնիսկ շատ աստղաբաններ նշում են, որ Սատուրնը ծանր է, Առնետի տարին իր սպիտակ բնույթով եւ ոսկյա, հա, ոսկյային նույնիսկ ասում, ճիշտ են ասում, իր մեջ ունի բավական ծանր եւ նեգատիվ էներգիաներ։ Դա ամենևին այդպես չէ, այստեղ կարող ենք հիշել ալքիմիական գլխավոր սկզբունքը, արճիճից ոսկի ստանալու, իսկ Սատուրնը, արճիճը եւ այդ ծանր սև էներգիաները հատուկ են հենց Սատուրնին, որ այդ սատուրնական էներգիաների միջոցով դու ձեր ներսում ոսկին ստանաք, այսինքն ձեր ներքին խաղաղությունն է, ձեր ներքին երջանկությունն է, ձեր հնարավորությունների բացումն է։ Հետևաբար դատաների մեջ շատ հզոր, այսպես կարող են մարդիկ մնալ կամ ազատվել։ Եթե մնացին, ապա 7.5 տարի գոնե այդ իրավիճակը մնալու է, ինչպեսին որ ստեղծվեց։ Իսկ ստեղծման պերիոդները, հիմնական դատաները սրանք են, որ կապված են խավարումների հետ եւ ռետրոգրադ մոլորակների հետ, ավելի պրոֆեսիոնալ մանրակրկի դիտարկման համար է, կարծում ասելիսի ֆորմատը մեզ ցույց է տալիս այս աստիճան ծավալվելու, սակայն հնարավորություն ունենք, եթե ցանկանանք։ Բարաբարան ակամարության ընթացքում սպասում են ինչ-որ կտրուկ շրջադարձ։
Թեևս 2020-21 թվականը շատ բեկումնալից կարող է լինել։ Ամեն դեպքում, երբ Հայաստան կնետում մեծ այսպես ժամանակային պերիոդի պրոգնոզի, ապա մինչև 21 թվականն ենք տեսնում որոշակի հստակություններ։ Հետևաբար այս երկու տարիները շատ կարևոր, շատ հզոր եւ լավը կարող են լինել անհրաժեշտ դրական մեր համար ցանկալի արդյունք ստանալու համար։ Այսքան պետք չի հնարավորություններ բարձել։ Բացարձակ։ Եթե դեմ չէ, անցնենք նշաններին։ Անցնենք նշաններին, նախ նշեմ, որ դրական եւ բացասական ամեն դեպքում ես չէի գնահատի որևիցե նշանի ազդեցություն, տարբերենք դինամիկ եւ մի փոքր պասիվ։ Հետևաբար ավելի դինամիկ, ավելի մեծ պոտենցիալով էներգիաոշտված նշանները 6-ն են այս տարի 2020 թվականի համար։ Հիմնական այդպես առաջատարը դա կշերքն է, առյուծը, խոյը, կարիճը, ձկները եւ աղեղնավորը։ Սրանք դինամիկ, արագ զարգացող, արագ հարմարվող նոր էներգիաներին մեծ հնարավորություններով օժտված նշաններն են, որոնք կարող են ամբողջ 12 նշաններին տանել առաջ։ Մի փոքր ավելի пассив վիճակում են հայտնվում, բայց ոչ վատ։ Խնդրում դա հստակեցնենք։ Դա ցուրն է, երկվորյակը, խեցգետինը եւ գույսերը։ Սրանք ավելի пассив ներքին դաշտը կուտակելու, զարգացնելու միտում ունեն։ Եվ տարվա գլխավոր այսպես հերոսներն են աճեղջյուրը եւ ջրհոսը։ Քանի որ ամիջական Սատուրնի ազդեցության տակ են գտնվում, չմոռանանք ջրհոսի դարաշրջանի մասին, գլխավոր մեսիջների մասին, փոփոխությունների մասին, հետեւաբար բոլոր այս դաշտի փոփոխությունները պետք է անցնեն իման ջրհոսի եւ աճեղջյուրի այսպես բնութագրերի պրիզմայի ներքո։ Այսինքն ինչ է հատուկ նրանց ազատատենչություն, խստություն, կարգապահության նոր ֆորմայի, նոր համակարգի կարգավորման տեսանկյունից նոր մոդելների կառուցում, որը ավելի նոր տիպի կյանք կբերի մեր ներաշխարհ եւ ընդհանուր ներաշխարհ։ Մի փոքր գույներից էլ անդրադառնամ, կարևոր սա նույնպես հատված է եւ անցնենք նշաններին։ Քանի որ սպիտակ առնետի տարին է, ապա կապույտը, ոսկեգույնը եւ կանաչ գույները ակտուալ են հատկապես ինտերիերի համար, քանի որ Սատուրնի հզոր դերակատարում ունենք, ապա սևը, մուգ կապույտը եւ ֆիոլետը, հա, այդ մուգ մանուշակագույնը նույնպես ցանկալի է, որ դոմինանտ լինեն եւ ներկա լինեն նույնիսկ հագուստի մեջ։ Եվ ապա սկսենք խոերից, հա, դերևս առաջին նշանն է։ Խոյերի համար բավական հագեցած հզոր տարի է սպասվում նոր ակնկալիքներով, խոսքի ուժը շատ մեծ դերակատարում կունենա, խոսքի ուժով կհասնեն անհրաժեշտ այն նշանակետերին եւ ցանկությունների այն մեծ բազային, որ անցած 5-6 տարիների ընթացքում կուտակել են։ Միակ թերևս խանգարող հանգամանքը դա կարող է լինել ինքնան ամփոփումը, այսպես մեկուսացումը եւ պեսիմիստական մոտեցումը իրենց հանդեպ եւ շրջակա իրավիճակի հանդեպ։ Սա կարող է լուրջ խոչընդոտել խոյի առաջընթացին, սակայն կրակային մոտեցումը կա ընտանեկան միջավայրի, նոր միջավայրի ձևավորման համար բոլոր նախադրյալները կան։ Հնարավորությունների մեծ բազան նույնպես ապահովում է տարվա մեջ իրենց, ուրեմն, հերթական փուլերով։ Սա կարևոր է։ Ցուլերի համար նույնպես լավ բավական դրական տարի է սպասվում, այդ пассив վիճակից դուրս գալու հնարավոր բոլոր երկերը կան, մի փոքր ավելի համարցակ գտնվելով եւ ռիսկերի դիմելով հնարավոր բոլոր այդ ներքին անհաշտությունները դա կկարգավորենք անցնեն առաջ։ Երկորակների պարագայում մեծ դիմադրողականություն կա, ներքին պայքար, սակայն արագ հարմարվելով նոր իրավիճակին, մեծ էներգիա ստանալով հաղթարեն վաղուց կուտակված խնդիրները, դժվարությունները։ Միայն այդ դժվարությունները ներքին հաղթահարմամբ, դա ինդիվիդուալ, շատ ինդիվիդուալ հատված է, որ յուրաքանչյուր անհատ իր վրա կզգա, մեծ ուժ կձեռք բերեն եւ միանգամայն այլ դաշտի մեջ կգնան։ Նրանք, ովքեր որ չկարողանան 7.5 տարի ստիպված կլինեն վերաիմաստավորել կամ անցնել այն ուղով, որը չեն կարողացել կամ միգուցե կիսատե մնացել։ Սա նույնպես վատ չի երկուրակի համար։ Բոլոր ուղիները, այս երկու ուղիներն էլ տանելու են նրան, որտեղ որ պետք է տանեն, այսինքն նախանշված հատվածը այսքանով ամփոփենք։
Խեզգետիններ, խեզգետիների համար խոսքը եւ հռետորական այսպես կարողությունների բացահայտումը նույնպես շատ ակտուալ եւ ճիշտ կլինի։ Հավատի ամրությունը շատ կարեւոր է, հավատացելով սեփական ուժերի հանդեպ, սեփական բնույթի, իրական բնույթի հանդեպ, վերաիմաստավորման առումով, իրենց ինքնաճանաչողություն ավելի խորացնելու առումով կհասնեն այն բոլոր խնդիրներին, ինչպիսին ինչ որ դրել է տարին իրենց վրա։ Առուսների համար բավական լավ տարի է, սակայն այն լավ տարիներից չի, որ սովորաբար առուսը ունենում է, սակայն այսպես արագ տրանսֆորմացնելու էներգիաները, արագ որոշելու եւ արագ իրավիճակներից օգտվելու հնարավորություն կա։ Միայն այս ձևով առուսը կարող է առաջ անցնել եւ շատ արագ հինը թողնել մի կողմ, այսինքն բոլոր պայմանականությունները, որոնք կուտակված են, բոլոր այն խնդիրները, որոնք եկար ժամանակ այսպես ծանրացած են արհեստականորեն, ճանաչելու եւ ազատվելու այս մոտեցումը պահպանելով, առուսը կհասնի բոլոր այն խնդիրներին, որոնք այս տարի կդրվի։ Տարին միանգամայն նոր է առուսի համար, եթե շատ շատերի համար 5-6 տարվա ծրագիր են շարունակում կամ սկսում, առուսի համար միանգամայն նոր տարի է սկսվում լրիվ նոր փուլով, ինչ-որս ավելի մեծ առումով կբացվի 2021 թվականին, սա նախապատրաստման տարի է։ Կույսերի համար, կույսերը մեծ-մեծ խնդիրներ, մեծ պլաստներ հոգեբանական առումով, սոցիալական առումով, մեծ խնդիրների այսպես հաղթահարման առջև են, արդեն դա հասունացել է եւ կիզակետին է հասել։ Դրանք հաղթահարելու բոլոր էներգիաները կան, նաեւ ֆինանսական առումով, ֆինանսական հոսքերի նոր թարմացում նույնպես կա, եւ տարվա մեջ կան մի քանի պերիոդներ, մի քանի շրջաններ, որոնք դուրս են ամեն տեսակ վերահսկումից, այսինքն դրանք ինչքան որ ճակատագիրացվածը մենք չենք ընդունում, դա կարծես այն ծրագրավորված հին ծրագրերն են, որոնք կտանեն հոսքով, ճակերտավոր ասած ճակատագրական իրադարձություններ, որոնցից այսպես վերահսկումը գրեթե զրոյական է։ Այս հուշումը կիրառելով կույսերը կունենան այն ցանկալի հաջողությունը եւ համերներքին խաղաղությունը, որ բոլորիս էլ պետք է։ Տարվա գլխավոր այսպես կոչված հաջողակ նշանը դա կշերքն է, իդեպ կշերքի համար նորություն, որտեղ միշտ կշերքների մոտ ինչ-որ ծանր է գնում, սակայն այս տարի միանգամայն վերաթարմացման, փյունիկի նման վերածնման տարի է, գրեթե բոլոր խնդիրները, որ դնեն մեծ եւ փոքր հաջողությամբ կավարտվեն միանշանակ, այստեղ պետք է գործել համերաշխ, շատ համարձակ եւ մշտապես պահպանել այն լավատեսությունը եւ ուժը, որը այսպես ներքին դաշտով կսնուցի հենց Սատուրնը։ Սատուրնը այն խիստ էներգիաներից մեկն է, որը շատ ավելի լավ դրսևորվում է հենց կշերքի միջոցով, որտեղ կշերքը զոդիակի այն միստիկ նշաններից մեկն է, որը դուրս է որևից է պայմանականությունից, որից է կենթանակերպ այսպես պատկերումից, որից է մարդակերպ դրսևորումից, եւ ավելի ուժեղ է այսպես վերցնում, տրանսֆորմացնում այն էներգիաները, որոնք շատ նուրբ են համարվում։ Հետևաբար շատ լավ տարի է սկսվում եւ այստեղ գրեթե ավելացնելու բան չունեմ, քանի որ բնականոն ընթացք է գնում զարգացման եւ բարձր դաշտի հասնելու համար։ Կարիճների համար հիանալի տարի է, քանի որ ազատվեցին մինչեւ արդեն 2019 թվականը բավական ծանր եւ փոփոխություններով, անակնկալներով լի էր, ապա այս տարի ավարտվում է այդ փորձաշրջանը կարիճների համար եւ համարցակ ակտիվ խոսակցության եւ խոսքի դաշտի մեջ շատ ավելի հմտորեն իրեն դրսևորելու պարագայում մեծ հաջողություններ կան, պահպանիչ բոլոր տեսակ ուժերը կան, խոսք ասելով մենք նկատի ունենք այն երևույթը, երբ մենք ճիշտ կարողանում ենք մտքերը հավաքել, դրսևորել եւ գործել, այսինքն միտք, խոսք, գործ, այս եռամիասնությունը կարիճի համար շատ ակտուալ, շատ հաջողությունների բանալին հենց դրա մեջ է կայանում, որը նրանք կիրառեն տարվա մեջ ըստ իրենց ինտուիցիան հաշվի առնելով, ինտուիտիվ առումով կարիճները այստեղ հաղթանակած են բոլորին, եւ այդ զգալով եւ կիրառելով ուղղակի այստեղ ինտելեկտուալ որևիցե դաշտի մեջ չհապաղելով, հնարավոր չի, որ որևիցե նշանակետ այսպես դուրս մղվի, միանշանակ հաջողությունը կա։ Անցնենք աղերնավորին, աղերնավորի պարագայում տարին լիկը լինի բազմաթիվ անակնկալներով, այդ թվում նաև էմոցիոնալ լարվածություններով,
որը միգուցե եւ նոր է այս նշանի համար, քանի որ միշտ հեշտ է հաղթահարվում, սակայն հնարավոր բոլոր վտանգները կապված են էմոցիաների ոչ ճիշտ կիրառման հետ, արագ բռնկման հետ, նաեւ էմոցիաներին սնուցելու բոլոր տեսակ հաջողությունները։ Հետևաբար այստեղ գիտակցության եւ ենթագիտակցության մեջ բալանսավորում պահպանելով բոլոր տեսակի ճանապարհները բաց են։ Մշտապես ամենայն հավանականությամբ 2 եւ 3 հնարավոր ուղիներ կունենան, որը կբերի ցանկալի արդյունքին ու այն ինչ որ մենք անվանում ենք հաջողություն, եւ նշեմ, որ այդ բոլոր ուղիներն իրենց հերթին տանում են այնտեղ, որտեղ որ պետք է։ Եթե ընտրել են որևիցե ուղի, ապա այդ ուղով գնացեք մինչև վերջը։ Գլխավոր մեր մեսիջը աղնավորին հենց դա է։ Նույնիսկ եթե ընթացքում զգաք, որ դա թերացումներով լի է կամ ինչ որ վտանգներ կամ այն չէ, ինչ որ կցանկանայք, մինչև վերջ տանելով եւ պահպանելով այն ներքին ուժը, լավատեսությունը, այսպես դրական իմաստով ոչ մարդկային ուրեմն էներգիա կրելով, աղնավորը կհասնի այն ամենին, ինչին որ պետք է։ Եվ այդ ճղճուր ջրհոս միասնությունը, որ այս տարվա մեր կանխատեսմամբ այդ ճղճուրը եւ ջրհոսը կարծես մեկ դաշտում են գտնվում, եւ այս երկու նշանների մասին միանգամից կխոսեմ։ Տարին հագեցած է, տարին շատ պատասխանատու է այս երկու նշանների համար, քանի որ մեծ ուղիներ կան, մեծ հնարավորություններ կան, մեծ դաշտեր է բացվում, ամբողջ պոտենցիալը գրեթե բացվում այս երկու նշանների, նաև դժվարությունները նույնպես շատ են խստանում։ Ինքները իրենց հանդեպ խստությունը եւ չափից շատ այսպես մանրուկների վրա կենտրոնանալը կարող է շեղել շատ կարևոր հարցեր լուծելուց։ Հետևաբար պետք է շատ զգոն լինել եւ պահպանել այն ներքին հավատը սեփական էության, բուն էության հանդեպ, եւ հնարավորինս ուժեղ ազատվել եւ արագ ազատվել բոլոր տեսակ պատրանքներից, որ կարող է ստեղծել իրենց էգոն։ Դա ակտուալ է բոլորի համար, բայց շատ ավելի մեծ, ուրեմն, փորձադաշտով հենց ջրհոսները եւ այդ ճղճուրներն են այստեղ գտնվում թիրախային դաշտում, եւ ինքնաբացահայտմամբ, ընդհանրապես բացահայտումների համար գլխավոր այսպես նշանը կրողները հենց իրենք են։ Հենց իրենք իրենց են բացահայտում, բացահայտում են իրենց շրջապատող աշխարհը եւ այն ամենը, ինչ որ կառուցված է իրենց հետ կապունի ընդհանրապես։ Սա վերաբերում է նաեւ երկրներին, որոնք գտնվում են այս նշանների ներքո։ Դա Միացյալ Նահանգներն են, դա Հնդկաստանն է որոշ առումով, եւ այդ նոր ռեստարտի, նոր վերածնման ամբողջ մեսիջը հենց գտնվում է այդ ճղճուր ջրհոս տանդեմի մեջ։ Եվ եզրափակենք ձկներով, ձկների համար նույնպես բավական հանգիստ, ներքին խաղաղությամբ լի տարի է, որը պատրաստում է արդեն հետագա 12 տարիների խաղաղ անցման հետ։ Բոլոր նշանների միջոցով կարծես անցնում է, բոլորից ստանում է հնարավոր դրական էներգիան, մեկը մյուսից օգտվելու մեծ հնարավորություն կա հատկապես ձկների համար։ Այստեղ ուղղակի պետք է զգուշ լինել, որ հնարավոր բացասականը նույնպես չվերցնեն։ Տարին հակված է մեծ սնուցման, եւ ձկները կարող են վերցնել եւ դրականը, եւ բացասականը առանց տարբերելու։ Միակ այսպես զգուշացումը սա է, իսկ ընդհանուր առմամբ մեծ դիմադրողականություն կա եւ անհատական դաշտում, եւ մենտալ դաշտում, եւ երջանկություն ստեղծելու եւ ուրիշներին պարգեւելու մեծ պոտենցիալ։ Սա եթե կարճ անդրադառնանք 12 նշաններին։ Նաև նշեմ, որ անհատական ձեր քարտեզներում բոլորս մենք ունենք ասցենդենտ կոչվածը, բարձրացող նշանը, լուսնի դիրքը, եւ այս բոլորը, ինչ որ ասվես 12 նշանների համար, ճիշտ են, եթե մենք դա ամբողջը վերադասավորենք։ Այսինքն մարդ կարող է ծնվել ամսվա կտրվածքով առուզի տակ, ունենալ ասցենդենտում կարիճ եւ լուսինը գտնվի օրինակ ցլի նշանի մեջ, ապա այս երեքը միավորելով մենք ընդհանուր պատկեր ենք ստանում տարվա ընթացքի մասին, չբավարարվենք միայն ամսվա կտրվածքի բանը։ Այո, կոմպոնենտը մեծ նշանակություն։ Այո, շատ մեծ նշանակություն, օրինակ հնդկական վեդայական աստղաբանության մեջ առաջին ասցենդենտի վերակատարումն է, այսինքն մեր բարձրացող նշանի կարծես մակերեսային, երկրորդը ցլի լուսինը, որտեղ որ կգտնվի այդ նշանի, եւ նոր արևի։ Իսկ մեր տրադիցիաներում առաջին արևն ենք դնում, արևի դերակատարումն ենք ուժեղացնում, որպես գիտակցության հիմնական կրող, հետո մյուսներին։
Ձեր հարցին որ նախապաշարմունք կա Արմենի նկատմամբ, շատերը ասում են Արմենի տարի է, խաղալավ տարի չլինի, բայց աշխագուշակի բոլոր նշանակերպերին սպասում է հագեցած եւ հետաքրքիր տարի։ Միանշանակ, բայց աստղագուշակ տերմինը նույնպես եկեք հանենք, սա գուշակության հետ ոչ մի կապ չունի։ Մոտավորապես այդ ժողովրդի մեջ ընդունված է ասել, հա, օզի տարի ուղղություն արել, ծաղերի տարի կրեսություն կանի, 2024 տարի է ժողովրդի տարի է, սրանք միֆերը դիվերջոթերը, որ է իրականության հետ։ Դա ավելի շատ ժողովրդական ինչ-որ հյուսվածք է, որը միշտ ժողովուրդն է փորձում ինքը իրեն մեկնաբանել, հստակություն դնել։ Հենց մենք այս տարի այսպես step by step աստիճանաբար կզգանք, թե ինչպես է փոխվում այդ ամենը, այսինքն հին այն պատկերացումները, որ մեզ անհասկանալի է նույնիսկ այժմ թվում, դրանք արդեն վերացել են։ Մենք որևիցե խնդիր չունենք հստակեցումներ դնելու։ Մենք փորձում ենք հստակեցում դնել մեր անհայտը, բացահայտել գոնե մեր համար տարօրինակ տերմինոլոգիայով գուշակության վերածել, իջեցնել ամենացածր մակարդակի, որ գոնե հանգիստ լինենք։ Դա հանգստություն չի ապահովում։ Ոչ մի ռեալ հաջողակ մարդ չի մտածում հաջողության մասին, որտեղ պետք է լինել կատարյալ անհաջողակ, որ ցանկանալ լինել հաջողակ, չէ՞։ Այսպիսի մոտեցում կա, եւ այս պարադոքսյալ մոտեցումները իրականում պարադոքսյալ չեն, սա շատ նորմալ է։ Եվ Արնետի խոզի կամ ակաղաղի այդ տոտեմները, որ մի փոքր անհասկանալի եւ այսպես զավեշտի են վերածվում մեր ազգի մոտ, դա կապված է նրանից, որ արևելյան տրադիցիայով է գալիս։ Այնտեղ նույնիսկ մենք ավան կոկորդիլոսի նշան գտնել, ինչպես Եգիպտոսում հին։ Դա կապված է զուտ զոդիակալ, այսինքն կենթանակերպերի տվյալ մոտեցման հետ։ Ակաղաղը մեր մոտ նույն Մարսն է, հրատն է։ Արնետը նույն Սատուրնի էներգիան կրող, շատ հզոր հաջողություն բերող տոտեմ է իրենից ներկայացնում, սակայն մենք ունենք մեր ստերեոտիպը կապված Արնետի հետ, դա պետք չի խառնել իրար հետ։ Այո, տվյալ տարվա 2020-ի հետ եք, չէ՞ դուք, նումերոլոգիական հաշվարկով դառնում է 4, 4-ը կապված է Մարսի հետ, Մարսը դա ամբողջ տեսակի էներգիաների համագումար արդյունքն է, գումարած Սատուրնի հետ, որը իր հերթին բացի այդ ամբողջ խստության եւ բավական ծանր էներգիաների, նաեւ Կրոնոսի էներգիայի, ժամանակային էներգիայի խորհուրդը ունի, ապա յուրաքանչյուր նշան իր բնութագրից ելնելով այդ ժամանակային դաշտի մեջ կունենա իր տրանսֆորմացիաները։ Այս հուշումները, որ կան, սանք ուղղակի հուշումներ են, սա նույնիսկ կանխատեսման, այսպիսի հստակեցման դաշտի մեջ է չպետք է ներառենք, քանի որ մենք կանխատեսելով, դա այսպես կարծես դատապարտում ենք մեզ զգալ այս տարին այսպես կամ այնպես։ Սա շատ նման է գուշակության, որը ոչ մի կապ չունի, ոչ մի աղերս չունի աստղաբանության հետ, ռեալ աստղաբանության հետ։ Սա այն մեսիջներն են, որ տարվա մեջ կարող եք օգտվել, կարող եք չօգտվել, սա ընդհանրապես էներգիան գալու է։ Ինչպես ժամը ունի իր տվյալ համապատասխան էներգիան, ցերեկը գիտենք, որ հաստատ լույս կլինի, նույնիսկ եթե արև չլինի, լույս կա, եւ գիշերը այսպես։ Իսկ խորհուրդ կամ որևէ հուշում ունենք քաղաքական գործիչներին, հա, ինչպես վարվել, որ աստղին ավելի բարի հաճ պետք է մենք մյուս տարի իրենց նկատմամբ։ Կամ մի փոքր քաղաքական մասին խոսենք։ Տեսեք, քանի որ օգտվենք հենց ջրհոսի մեսիջներից, ազատության մեծ բարձրացման, ջրհոսի դայակատարումը նշեցինք, որ տարվա մեջ ներել շատ շատ ուժեղ, եւ այն խստության եւ մոդելավորման եւ կարգավորման ուրեմն էներգիայի, որ կրում է Սատուրնը։ Սատուրնը Յուպիտերի հետ զորաբար աստղաբանության մեջ խոսում է հասարակության մասին, քաղաքականության ձևավորման եւ կառուցման եւ քանդման մասին, եւ այստեղ հակադիր էներգիաներ, այծեղջուր իր կարգապահությամբ եւ մշտապես տոլերանտ գտնվելով եւ պահպանելով տրադիցիաները, եւ ջրհոսը, որ ուզում է այնց այդ տրադիցիան քանդել եւ նորը բերել։ Այդ ներքին բախումը կարտահայտվի բոլոր դաշտերում, եւ սոցիալական եւ քաղաքական։ Քաղաքական դաշտում թերևս կարտահայտվի նրանով, որ գնալով քաղաքականության դերակատարումը, ինչքան է որ շատ է մեր մոտ, կնվազի գրեթե զրոյական աստիճանի, քանի որ իրականում մարդիկ գնալով կհասկանան, որ իրենց վրայից պատասխանատվությունը գցելու հին միջոց է եղել ձևավորել կառավարական դաշտ, որը կմտածի իրենց փոխարեն, ձևավորել բանկեր, որոնք կպահպանեն իրենց իսկ ֆինանսները, ձևավորել կրոն, որը իրենց ցույց կտա, որն է ճիշտ, որն է սխալ, որն է մեղք, որը շատ լավ բան,
Այժմ այս հագեցած ինֆորմացիոն դաշտում, այս ինքնաճանաչման մեծ փուլում, ինչքան է որ մենք այսպես հեղեղման մեջ են գտնվում, մենք ավելի լավ ենք ինքներս մեզ ճանաչում, քան 200-300 տարի առաջ, անխոս, չէ՞։ Հետևաբար այս միտումները ընդհանրապես տարվա շատ կոպիտ, շատ ուժեղ ձևով միտված կլինեն հենց քաղաքականության դերակատարման մեր կյանքում նվազեցման։ Հետևաբար շատ ինչքան շատ կենտրոնանանք, այնքան ավելի քիչ կլինի այն արդյունքը, որը մենք սպասում ենք հենց քաղաքականությունից։ Հետևաբար քաղաքական գործիչը այժմ շատ ավելի քիչ բան է որոշում, քան երբեր։ Տեսեք, հենց արագ եկեք միասին դիտարկում անենք և Թավշյա հեղափոխության հետ կապված և վերջին 5 տարիների ընթացքում ինչպես է քաղաքականությունը իր ձևը և դերը փոխում։ Մենք տեսնում ենք, որ տարբեր ոլորտները մեկը մյուսի մեջ մտնում են։ Սպորտը կարող է մտնել քաղաքականության մեջ, քաղաքականությունը սպորտի, դերասանության եւ այլ եւ այլ։ Ամեն ինչ արդեն բացահայտ է գործում։ Ոչ մի քաղաքական այր այժմ չի կարող կանգնել եւ իր ստերով, իր պատրանքներով ձեզ տանել այս կողմ կամ այն կողմ։ Միանգամից բուն էությունը պարզ բացվում է եւ այդ բացվելու ընթացքը, այդ մեկացման ընթացքը շարունակվում է։ Եվ շարունակվել է այս տարի շատ ավելի խիստ և բացահայտման մեծ կուտակումներով։ Այդ բացահայտումից դուրս է գալիս, որ քաղաքական դաշտում նույնիսկ անհատը ինչքան էլ հզոր լինի, ինքը շատ քիչ բան է որոշում։ Իրականում որոշողները դուք եք, մենք ենք։ Ինչպես? Մեր սեփական իրականությունից ելնելով։ Մենք բոլորս ունենք մեր սեփական ինդիվիդուալ իրականությունը, օբյեկտիվ իրականությունը բավական խապկանք է։ Այ արևելքում հենց դրան են անվանում մայա կամ իլյուզիա, պատրանք։ Դուք ունեք ձեր մոտեցումը եւ վերջ։ Դուք մի քանի անգամ նշեցիք, որ մի տարի բացահայտումների տարի է եղել։ Սա արդյոք կարող ենք սպասել, որ քրեական ինչ-որ մեծ սկանդալներ, բացահայտումներ եւ այլն եւ այլն, թե սա ազոտ ինքնաճանաչման մասին է, որը դրանք արտաքին արտահայտումներն են, քանի որ այն բոլոր տեսակ էներգիաները, որոնք իրենց սպառել են, իսկ դրանք նույնպես սպառել են իրենց։ Իրենց վերջնական այսպես մանիֆեստացիան են անում եւ սպառվում են, պայթում են։ Իրենց կարևորությունը իրենք որպես արժեք դադարում են լինել։ Մենք կարող ենք ամեն ինչ անել, որ դա պահպանել, դա էլ է միգուցե փորձ, էքսպերիենս որպես, հա, մեդիա դաշտը օգտագործել այդ դաշտում, օրինակ։ Բայց դուք մեդիա դաշտը, դուք ունեք ահռելի հնարավորություններ։ Եթե մենք կենտրոնանանք այս դաշտի վրա, քրեական բացահայտում, քաղաքականություն, այսինչ սա ասեց, նա ասեց, մենք մոռանում ենք սեփական անձին և լրագրողը, և այն դիտորդը, որ մենք դիտում ենք ձեզ, չէ՞։ Մենք ընկնում ենք մի խաղի մեջ, որը մեզ տանում է մեր ինդիվիդուալ անհատականությունից մի այլ կողմ, միանգամայն այլ կողմ։ Այստեղից էլ սկսվում է այն ամբողջ խառնաշփոթը և խաղը, որը մեզ տհաճություն է պատճառում, և մի օր սենց զարթում ասում ենք, ի՞նչն է մեզ այսպես տհաճություն պատճառում, արդեն անտանելի է։ Իրականում մենք ենք այդ անտանելի իրավիճակը ստեղծել, ոչ մեկ չի ստեղծել։ Եթե որևիցե քաղաքական մոդել իրեն սպառում է, չի կարողանում իր վրա դրած մինիմալ պատասխանատվությունը իրականացնել, արագ փոխում է մյուսով, դա տեսանք, որոշակի կրիտիկական վիճակի հասավ և փոխվեց, իմիջիայլոց փոխվեց հենց այն ժամանակ, երբ ամենակայուն և ամենահանգիստ վիճակն էր և ոչ մեկը չէր կանխատեսել։ Եվ այստեղ եւս մեկ անգամ տեսնենք, որ աստղաբանությունը կապ չունի գուշակության հետ և կանխատեսման հետ, այդ վանգայի կերպարանքը եկեք միանգամից մոռանանք, քանի որ ինչպես տեղի ունեցավ, ոչ մեկս մինչև վերջ չգիտի և պետք է չի իմանալ։ Ուղղակի սպառվեց, և այդ սպառման տենդենսը շարունակվելու է նաև 2020 և 2021 թվականին, հատկապես 2021 թվականին։ Ոչ մի մութ բան չի մնալ։ Եթե այն հարցեր չկա եւս մեկ հատ, նաև մեր հարևան երկրների հետ, հատկապես Ադրբեջան, Թուրքիա, որևէ դիտարկումներ ունենք, ինչ է սպասում այնտեղ հաջորդ տարի։ Թուրքիայի պարագայում դժվար է ասել, քանի որ դեռևս գտնում է իր չակերտավոր ասած այն ժամանակի մեջ, երբ կարող է շատ բաներ անել և այսպես վերջնա ժամկետին չի հասել դեռ, բայց կհասնի անպայման, այստեղ ժամկետները չնշենք, որ հանգարճ շեղումներ չլինի, սակայն պետք է շատ զգոն լինել հատկապես Թուրքիայի հանդեպ։ Իսկ ինչ վերաբերում է մեր անմիջական թշնամաբար տրամադրված հարևանին, ապա
այսպես սատուրնական կործանումը վերաբերվում է նաև դրան, այսինքն չի զգում ինչպես է կործանվում, յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր այսպես ադհարմիկ քայլ նիտված է այդ ամբողջ պատրանքային կայսրությանը միանգամից տապալելու, թե ինչպես կտապալվի արդեն մենք բոլորս կտեսնենք, բայց այսպես չի գնա, եթե դա իրենք այս երկու տարիների ընթացքում դա ավելի ակտուալ կլինի, որը կապված է նաև Արցախյան հարցի հետ, ինչպես նշեցինք վերևում։ Այլ հարցեր։ Եթե հարցեր չկան, հիշեցնեմ, որ աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Երբեք։ Յուրաքանչյուր ոգս պատասխանատու մեջ ակատագրի համար։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ։